Խորթային տարիներին ով չգիտեր Հայաստան երկրի մասին, հայրի հյուրասեր բնավորության, նրանց աշխատասիրության ու ստեղծագործ բնույթի մասին։ Իսկ թե ինչու ես առավել հետաքրքրություն ցուցաբերեցի Հայաստանին ու հայերին, դարձա հայագետ, չգիտեմ, ասում է Ռուսաստանի Դաշնային խորհրդի անդամ մասնագիտության պատմաբան Ռաֆայել Զինուրովը։ Ответ только у Бога. От вас гиде. Я так всем говорю. Նրա առաջին հրատարակած հոդվածը ծավալուն ստացվեց, որոշեց վերածել գրքի։ 88-ом году я решил написать статью про Армению. Потом увлекся и решил написать книгу. Ну, потом смотрю, книг много про Армению. И там новое что-то трудно сказать. Я решил её написать стихами. Ու տարվա գիշերային ստեղծագործ աշխատանքի արդյունքը Հայաստան հազարամյակների ուղի չափածով եռահատորյակն էր։ Նրա խոսքով այդ ընթացքում էլ հայերեն գրել ու կարդալ սովորեց։ Ես բոլոր հայերեն համար ուզում եմ հաղող երկինք եւ հաշխուտիմնաց։ Զիդորովը արդեն տասնյակ անգամ եկել է Հայաստան։ Այս անգամ նա այստեղ էր որպես ԱՊՀ մշակութային մայրաքաղաք, Գորիս 2018-ի պատվավոր հյուր։ Очень важно, что приехали 10 бывших республик СССР. То есть дружба есть ещё, тяги друг к другу есть. Ձեռնային չեմ եկել, ասում է նա։ Ակնարկներ նոր եւ նորագույն Հայաստանի մասին իմ հեղինակած նոր գրքով եմ եկել։ Все стороны жизни Армении там и диаспоральные вопросы, там отношения, русско-армянские отношения, армяно-турецкие отношения, проблемы Карабаха, ночевание. И главное, армянский вопрос, который до сих пор не решен. Вопрос геноцида и вопрос непризнания геноцида. Թող երևանցիները չնեղանան, ասում է Ռաֆայել Զինուրովը, սակայն հայի իսկական ոգին այս լեռներում է։ Հազար անգամ ճիշտ էին Անդրանիկն ու Նժդեհը։